Աղբերը սանդ ոնց էր ընդիր։ Գոքուր աղբ։ Հա, ուժ ջան, լսի աղբեր ջան։ Այդ աղջկանը մանվել էր, չէ՞ աղբեր։ Չէ, ցավը։ Հա, աղբերը սփախոսքի քեր չէր ասվել, որ այդ աղջկան բաբշե դու չմոտիկն ասա, ընդիր։ Չէ, ցավը։ Հա, աղբեր, որ ասվել է խոսքի, ոնց էս դու այդ աղջկան բաբշե մոտիկն։ Ոնց աղբերը դու բառը փոխանցին ես աղջկան։ Աղբեր դոնզի բաբշե ուղություն մի դու այդ տղա։ Հա, հետ աղբեր ես։ Հա, աղբերս քեզ գորալը խոսում, որ ընդիր։ Աղբեր քի լավանել լավ տղա ապրանքան։ Յա աղբեր դու ոչ մի սիգարետ դու է աղբեր։ Աղբեր դելը մա։ Այդ Hey! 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 H
Ձեր միշտ իրա մեջ կկայնած ենք ամեր քուչում Նրված են արմանը գետ բորի կկարեն է արմեն Չի կրպալո դված գեն չի կստյոպը ծուշա արսեն Չի կայ գորի միշոն տավոն աշոտի կսակոն պատճոն կարոն Ամբուլի կլովը տիկոն վելա մելոն էդոն գորը գայու շի կրագոն Սամոն արկարձյոն Ari, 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 Ari,